Երկրաշարժից անցել է 28 տարի աղետի հետևանքով անօթևանների բնակապահովման հարցը շարունակում է մնալ օրախնդիր։ Պիտակ քաղաքի մեկ սենյակի շահառու ճանաչված 50 ընտանիքի բնակապահովման խնդրի լուծման համար 2016 թվականի պետական բյուջեից Լոռու մարզին հատկացվել է 225 միլիոն դրամ։ Գործընթացը սկսվել էր տարեսկզբից ու գումարը բաշխված էր ըստ երամսյակների։ 10 ընտանիքի խնդրի լուծման համար գործընթացը սկսվեց երկրորդ երամսյակից, երրորդ երամսյակում 20 ընտանիքի և մնացած 20 ընտանիքի խնդիրը լուծման ուղի մտավ 4-րդ երամսյակից։ Ինչպես կառավարության որոշումն էր նախատեսում, Լոռու մարզպետը պայմանագրեր կնքեց 50 ընտանիքի հետ և նշված ժամանակահատվածում փոխանցվել են համապատասխան գումարները։ Վանաձոր քաղաքի համար գումարը հատկացվել էր 2015 թվականի դեկտեմբերին, բայց գործառույթները սկսել են իրականացվել 2016-ի հունվարի վերջից։ Վանաձորում աղետի հետևանքով բնակարան կորցրած ընտանիքներից մնացել էին 14-ը։ ԲԿՎ-ն ուժի մեջ է տրամադրման պահից 6 ամիս, ընտանիքներից մեկը նշված ժամկետում չի հասցրել իրականացրել գործընթացը, իսկ երկու ընտանիք էլ մարզպետին չեն ներկայացրել իրենց դիմումները։ Ասլանյանը հավելում է, որ այդ 3 ընտանիքը մնում է հերթացուցակում, նրանք չեն կորցրել իրենց իրավունքը, բայց 2016 թվականի ծրագրի շրջանակներում այն արդեն չի գործի։ Գլենդել Հիլզի ճակատագրով պայմանավորված այսօր մարզում լուծված չէ 331 ընտանիքի խնդիր։ Կառավարությունը շարունակում է հետևողական լինել աղետի գոտու բնակավայրերում երկրաշարժի հետևանքով անօթևան դարձած քաղաքացիներին բնակարաններով ապահովելու խնդրի լուծման ուղղությամբ։ Թեև անցած գրեթե 3 տասնամյակի ընթացքում պետական աջակցության շրջանակներում մեծ թվով քաղաքացիներ ստացել են բնակարաններ, այդուհանդերձ դեռևս կան նաև այնպիսիք, որոնք սպասում են իրենց հերթին։ Ստացվում է մեր մարզում գյուղական համայնքներում վերը նշված խնդրի համար պետ բյուջեից 2017-ի համար միջոցներ չեն նախատեսվում։ Խնդիրը տեղափոխվում է 2018 թվական։ Հնայտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։